Հայաստանի 1400 հարկավճարողների ցանկում 2022 թվականի առաջին երրորդ տվյալներով 35-րդ հորիզոնականը զբաղեցնում է ալյուրի արտադրությունը իրականացնող Modus Granum սահմանապակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Երեք ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 1.329.602.000 դրամ հարկեր և դուրքեր, մասնավորապես 988.027.000 դրամ վճարել են հարկերի գծով, 341.575.000 դրամ ակսատուրքեր։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 66.925.000 դրամ շահութարկի գծով է վճարել, 80.303.000 դրամ եկամտային հարկի գծով, 1.118.325.000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 6.000 դրամ ակտիզային հարկի գծով և 64.042.000 դրամ այլ հարկեր և վճարներ են ուտքարել պետական բյուջեն։